Ողջույն հարգելի բաժանորդներ, ոչ մեկիս համար էլ գաղտնիք չէ, որ տիեզերքը ընդարձակվում է, բայց այստեղ հարց է առաջանում, եթե տիեզերքը անվերջ է, ապա դեպի ուր է ընդարձակվում տիեզերքը։ Նաև մենք տիեզերքը պատկերացնում ենք որպես գալակտիկաներով լի գունդ, իսկ այդ դեպքում որն է դրա կենտրոնը։ Հիմա ամեն ինչ կբացատրեմ, հարմար տեղավորվեք, սկսեցինք։ Եկեք պատկերացնենք, որ դուք ունեք գերհզոր աստղադիտակ, որով կարող եք տեսնել տիեզերքի ամենահեռու կետերը, ու ինչքան հեռու կետի եք նայում, այնքան այդ կետը ավելի արագ է հեռանում ձեզանից։ Եվ ի վերջո հասնում ենք մի սահմանի, որի ձայն կողմ տիեզերքը ընդարձակվում է լույսից էլ արագ։ Այդ սահմանը կոչվում է Հաբլի սֆերա։ Հիմա մեզնից մինչև այդ սահմանը կազմում է 13.8 միլիարդ լուսատարի։ Թվում է, թե այս փաստը հակասում է հարաբերականության տեսությանը, ըստ որի ոչինչ չի կարող շարժվել լույսից արագ։ Բայց այստեղ խոսքը վերաբերվում է ոչ թե գալակտիկաների արագությանը, այլ տարածության ընդարձակման արագությանը, որը կարող է լինել որքան պատահի։ Վերադառնանք աստղադիտակին։ Դրանով դուք կարող եք դիտել մինչև այն սահմանը, որից այն կողմ տարածությունը այն կարգի արագ է ընդարձակվում, որ դուք երբեք չեք տեսնի, թե ինչ կա այնտեղ։ Այդ սահմանն էլ կոչվում է մասնիկների հորիզոն, քանի որ դրանից հետո գտնվող օբյեկտների լույսի ֆոտոնները շարժվում են դեպի մեզ ու տեղ չեն հասնում։ Այս պահին մասնիկների հորիզոնի հեռավորությունը մեզնից կազմում է 46.5 միլիարդ լուսատարի, և այդ թիվը գնալով աճում է։ Դա մեր կողմից դիտելի տիեզերքի կամ այլ կերպ ասած մետագալակտիկայի սահմանն է։ Լավ, իսկ ինչ կա դրանից այն կողմ։ Ամեն ինչ ավելի առեղծվածային է, քան դուք պատկերացնում եք։ Իրականում տիեզերքը սահման չունի, և դիտելի տիեզերքից այն կողմ մեր գալակտիկաների պես սովորական գալակտիկաներ են։ Սրա պատճառն այն է, որ տիեզերքը ընդարձակվում է բավականին խորամանկ կերպով, այսինքն հավասարաչափ տարածության բոլոր կետերում։ Դա նույնն է, ոնց որ վերցնենք կոորդինատային ցանցը և խոշորացնենք դրա մասշտաբը։ Հենց դրա համար էլ մեզ թվում է, թե մենք տիեզերքի կենտրոնում ենք, ու մնացած ամեն ինչ հեռանում է մեզանից, բայց եթե տեղափոխվենք ուրիշ գալակտիկա, նույն պատկերը այնտեղ ևս կլինի։ Ու որտեղ էլ լինենք տիեզերքում, մեզ միշտ կթվա, թե մենք գտնվում ենք ընդարձակման կենտրոնում, սակայն իրականում ոչ մի կենտրոն էլ չկա, այնպես որ եթե մենք հայտնվենք մասնիկների հորիզոնից դուրս մի այլ վայրում, այնտեղի գալակտիկաները մեզանից չեն հեռանա լույսից արագ, քանի որ մեր տեղափոխման հետ կտեղափոխվի նաև մասնիկների հորիզոնը, ու մենք կտեսնենք նոր գալակտիկաներ, որոնք նախկինում չէինք տեսնում։ Այս պրոցեսը կարելի է շարունակել անվերջ, ու անընդհատ մեր հետ կտեղափոխվի նաև մասնիկների հորիզոնը։ Այսինքն տիեզերքը իսկապես անվերջ է, սահման ունի միայն դիտելի տիեզերքը, նման մի բան էլ պատահում է երկրագնդի վրա, երբ կանգնած եք մի տեղ, թվում է, թե հորիզոնից այն կողմ ոչինչ չկա, սակայն հենց տեղափոխվում եք, տեսնում եք նոր վայրեր, այնպես որ տիեզերքը չունի ոչ սահման ու ոչ էլ կենտրոն։ Հիմա կհարցնեք, իսկ մինչև մեծ պայթունը, միթե այն ժամանակ տիեզերքը կենտրոնացած չի եղել մի կետում։ Իրականում ոչ։ Ի դեպ, ոչ ժամանակներս իմ ալիքում լինելու է տեսանյութ, որում մանրամասն կխոսեմ մեծ պայթունի մասին, եթե չեք ուզում բաց թողնել, ուրեմն միացեք ալիքին ու սեղմեք զանգակի կոճակը։ Տիեզերքի անսահման լինելը դժվար է պատկերացնել, քանի որ մենք գործ ունենք անվերջության հետ, որը մի տեսակ չի տեղավորվում մեր տրամաբանության մեջ, բայց ես այսպես կասեմ, տիեզերքը միշտ էլ անվերջ է եղել ու ընդարձակվելով հանդերձ շարունակում է մնալ անվերջ։ Անգամ մեծ պայթունի պահին է տիեզերքը եղել անսահման, քանի որ մեծ պայթունը եղել է ոչ թե մի կետում, այլ ամենուր, և այդ պայթունից նանովարկյաններ հետո մետագալակտիկան եղել է ֆուտբոլի գնդակի չափ, ու եթե այն տեղափոխեինք տարբեր ուղություններով, բոլոր տեղերում էլ կնկատեինք նույն վիճակը։ Սա այսպես է, որովհետև տիեզերքը ընդարձակվում է ոչ թե մատերիայի շատանալով, այլ տարածության ընդարձակման հաշվին, որը կարող է լինել անվերջ, օրինակ բերեմ թվերի վրա, ինչպես չկա ամենամեծ թիվ, այնպես էլ չկա ամենափոքր թիվ, այսինքն կարելի է անվերջ խոշորացնել մասշտաբը, կամ մեր դեպքում տարածությունը։ Իհարկե, այս ամենը շատ համոզիչ է հնչում, բայց սա ընդամենը տեսություն է, և շատ հարցեր դեռ չունեն պատասխաններ։ Օրինակ, ինչ վիճակում է եղել նյութը մեծ պայթունի պահին, կամ ինչ է եղել դրանից առաջ։ Սակայն գիտությունն առաջ է շարժվում, ու միգուցե մոտ ապագայում կստանանք այս և այլ հարցերի պատասխանները։ Հարգելի ընկերներ, եթե սիրում եք տիեզերքը և աստղագիտությունը, ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, ձեր բութ մատը պահեք վերև ու նաև դիտեք իմ մյուս տեսանյութերը, որոնք նույնպես շատ հետաքրքիր են, չմոռանաք կիսվել սոցցանցերում։ Շնորհակալություն ձեզ, առայժմ։